Ես առաջին անգամ որ Հայաստանում էի, ուզում էի կանանց նման լինել, հա, ու փորձում էի հարցնել այստեղ շուկա, օրինակ, այս ձմերուկը թարմ է, ու նրանք, հա, իհարկե թարմ է, աղջիկ ջան, ու չգիտեմ, ես հիմա էլ կուզեմ լինել կանանցի նման, հա։ Երբ երեխա էի, ես շատ էի սիրում System of a Down, հա, որ ամերիկացի հայկական են, հա, ու երբ գնացի համալսարան, տեսել եմ, որ ունեին հայոց լեզու կուրս, հա, ու հայոց պատմություն, ու շատ հետաքրքրվում այդ մասին, ու սկսեցի սովորել։ Իմ մասնագիտություն մարդաբանություն էր, ու հիմա մարդաբան եմ, ու զբաղվում եմ Հայաստանով։ Սկզբում շատ դժվար էր, հիմա հեշտ է, բայց խոսել ամենադժվար բան է։ Ես այստեղ Գյումրիում, երբ խոսում եմ մարդկանց հետ, կարող եմ հասկանալ, եթե դանդաղ խոսում եմ, բայց ես շատ դանդաղ եմ խոսելու, հա։ Այսինքն կամաց-կամաց կարծում եմ, որ կարողանամ, չգիտեմ, get better, yes։ Այստեղ ընտանիքի պես զգում, հա։ Մարդիկ շատ շատ բարի են, հա, ու միշտ ես զգում ընտանիքի պես, երբեմն չեմ զգում մենակ, հա։ Հեշտ է խոսել մարդկանց հետ, չգիտեմ, զբոսել, պատմել իրար հետ պատմություններ կյանքի մասին ու հա, այդ է իմ ամենասիրած բանը։ Շատ տարբերություններ կան, բայց շատ նմանություններ կան էլ։ Ուտելիքներ տարբեր են, պիցցա տարբեր են, ափսոս, բայց մարդիկ ավելի նման են, բանը, երես կամ վերաբերմունքը ավելի նման է։ Architecture, հա, Ճարտարապետությունը։ Ճարտարապետությունը տարբեր է ու փողոցները տարբեր է։ Ես Իտալիայում ապրում եմ ծովի մոտ։ Այդ բանը ավելի ամենատարբեր բանը, հա, որովհետև այստեղ բարձրություն 1500 է, չէ՞։ Ու ես երբեմն չեմ տեսնում սնեգ, հա, ձյուն, Իտալիայում, ու այստեղ ձմռանը ինձ համար, չգիտեմ, ես մեծ քաղաքները շատ չեմ սիրում ու Երևան ավելի աղմկոտ է, հա, ու այստեղ Գյումրիում, գիտեք, ավելի հանգիստ է, ավելի փոքր, ավելի, չգիտեմ, տնի պես է, հա։ Այստեղ Կումայրի կենտրոն, հա, ավելի պատմական տեսակ ունի ու դի շատ հետաքրքիր է, նման սովետական կինոյի պես, հա, ու Ֆրունզիկի հետ։ Այո, շատ հետաքրքիր է այստեղ։ Ամենասիրած եկեղեցի Գյումրիում Սուրբ Նշան է, որովհետև շատ հանգիստ է ու իմ ընկերների հետ ես գնում եմ, բարձրանում եմ աստիճաններով, հետևում ու չգիտեմ, ավելի շատ սիրում եմ այս եկեղեցի, որովհետև շատ զբոսաշրջիկներ չկան ու կարող ենք խոսել ավելի ազատ, հա, ու հա, միայն ես այստեղ կհանգստանամ, հա։ Եղել եմ Դիլիջան, եղել եմ Խոր Վիրապ, եղել եմ Նորավանք ու ինձ համար Խոր Վիրապ ամենահետաքրքիր տեղ էր, որովհետև ես հայկական պատմություն սովորում էի ու ամենահետաքրքիր պատմություն ինձ համար Գրիգոր Լուսավորիչ էր, հա, Տրդատ թագավոր, ու հա, ու շատ, շատ, շատ սիրուն էր, որ կարող էի տեսել Արարատ, շատ բաց էր երկինքը, հա, ու շատ սիրուն էր, հա։ Ես ապրում եմ Աբրուցո մարզ, հա, քաղաքը անունը Վաստո, հա։ Վաստո նշանակում է մեծ։ Երևի ամենակարևոր բանը ընտանիքը, հա, ընտանիքը, որովհետև Իտալիայում էլ մենք շատ մոտիկ ենք ու շատ մոտիկ ենք մեր ծնողների հետ ու եղբայրների հետ ու քույրերի հետ ու շատ ենք սիրում միասին ճաշել, հա, ու երևի ամեն օր զանգում ենք իրար հետ ու հա, սիկ ամենակարևոր նմանություն է, կարծում եմ, հա, ինձ համար։ Իմ ամենասիրած պանրախաշը, հա, ու խաշ էլ, խորովածը շատ եմ սիրում, ոչ միայն համի համար, բայց որովհետև միասին կուտենք, հա։ Ինչով եմ զբաղվում։ Շատ սպորտ եմ անում, հա, գնում եմ վազել ստադիոնում, հա, ու գնում եմ մարզասրահ, գնում եմ boxing gym, հա, զբոսում եմ, խոսում եմ մարդկանց հետ, հա։ Լավ էր։